Հայաստանի նախկին առաջատար գրոսմայստեր աշխարհի գավաթակի ներկայումս Ամերիկայի Միացյալ Նահանգների դրոշի ներքո հանդես եկող Լևոն Արոնյանը վերջերս հերթական հաղթանակն է նշել։ Նա մասնակցել էր Միամիի մրցաշարերից մեկին և հաղթանակ էր գրանցել։ Հաղթանակից հետո Լևոն իր սիրելիի և Շան հետ լուսանկարեր հրապարակել, նշելով, որ տոնում է իր հաղթանակն իր սիրելիների հետ։ Լևոնի սիրելին Անիտան նույնպես ջերմ լուսանկարեր հրապարակել, որ ինքս նշել է, որ դրանք արվել են Երևանում։ Հիշեցնենք, որ ամիսներ առաջ Լևոն Արոնյանը կերպարից դուրս հաղորդաշարի հյուրն էր նախոսել նաև իր հանգուցյալ կնոջ, Արիաննայի մասին նշելով, որ ամեն ինչ արել էին, որպեսզի փրկեին նրա կյանքը։